դուք դեռ մենակ է թողեք գնացե։ Լավ, եթե դուք ներս գաք, մենք փորձենք պատմությունը ամենասկզբից հասկանալ։ Գիտեք, իմ հետ գնանք ինձ կին լինես, էլի։ Ասեմ որ լավ, եկել ես հասել ես, թե կգամ ձեզ համար կին, էլի։ 20 տարեկան, 19 տարեկան աղջիկ, գիշեր ժամը 4-ին ձեզ զանգահարում են, ճիշտ եմ հասկանում։ Ասում են դրան դիմացեմ, դուրս արի, քեզ փախցնում եմ։ Երբեք չէիք տեսել այդ տղուն։ Ոչ, երբեք չեմ տեսել ես։ Փախչում եք այդ օրը։ Հա, ես իմ համաձայնությամ բանարացին գնացին։ Երրորդ օրը բերես ծնողիս տուն, ինձ վատ եմ զգում, էլի, մամայիս ասում, ինձ շատ վատ եմ զգում, էլի։ Զանգի մարդուն, ասում արդյոք երեխով եմ ես։ 3 օր հետո։ Հա։ Դուք հարցրեցի գինեկոլոգին, ասի, որ ես 3 չէ առաջորդն եմ իմ ամուսնու հետ քնել։ Այո, ես այսինքն ձեր գինեկոլոգը ունի մի հատ նոր մեթոդիկա, որ դուք 3 չէ առաջորդը քնել եք, այսօր ինքը հայտնաբերել։ Մի շաբաթ անցա վրան։ Անհնարին է։ Մի անգամ մամաս ասեց գնալ եմ երեխին հանեմ, իմ երեխան թո ազատ կյանք վայելի, իր պետքես երեխան։ Հորաքույրն է ստիպել ձեզ երեխային ունենալ։ Դու մեղք ես սուղակի։ Չերփեմ ատամներդ բերանդ կթափում, չես համաչում։ Ոչ։ Չես համաչում, աղջի։ Ես ուրեմն այդքան անեմ, ես կացկացելով այդ երեխուն անեմ աստուծեր իմ երեխեքի չափսիրեմ։ Ու դու ես եկած իմ երեխուց ես խոսում, այ ոչ։ Ես քո երեխից չեմ խոսում, ես իմ տարբերությունը իմ երեխեն, ոչ քան քեզ պահի։ Բերանդ կջարդեմ, այն նման բան չխոսաս իմ։ Ճանչում եմ նստեք։ Հետ հերախոսը որ խոսում ես, մի հատ այնպես կրտված, ինտելիգենտ աղջկա տպավորությունա թողում, որ անկախ քեզնից կթուլանաս, ասես այսինքն լավ աղջիկա։ Հելնում է Արտուրս, դե խմած տղա, ворց տղա, քի չէ դատենա, որ յանի այդ ժամին աղջիկա կանչում, քո ոչ խարքի չէ դա։ Տանում են ընկերոջ տուն, թե վարձով տուն ալնում, չգիտեմ։ Կողի սենյակ ընկերներն ենում, ինքը քնում է, միչև քնում է, ոչմ, հելնում է ժամի 6:30-ն ալինում։ Հելնում է, տեսնում է, որ ազապ չի։ Ասում է, բա դու ի՞նչ կա, էս քի ասենց, էս կոմենկոն բան չի խոսում, անպատասխանատու մարդ է ինքը։ Հիվանդանոց չի եկել։ Միչև Էրիկա 2 տարեկան է Արտուրը չի եկել գնացել։ Չէ։ Դայ ոչ քանի անգամ են ծերտուրս աչքի մախորը։ Բավջա չի եկել։ Ես աշխատում եմ, ես Իվան մեռնում է, Արմենն ու իրական ինքնա ծերտուրս չի եկել։ Սուտ էս խոսում, իմ աղբյուրի տղան չի վերել աղջի Արտուրը։ Չէ։ Իմն իր հարցն է ինձի, ինձ ու իմ աղբյուրն իր բերանով ասել, որ միչև Արտուրի փախցնելը 2 շաբաթ է մի շաբաթվա տարբերությամբ կարին են գերեզմաններում բռնաբարել։ Կարին է ցավը տանեմ։ Ես չգիտեմ այդ երեխեն հաստատ իմ աղբյուրինա թե չէ, բայց ես իր գլխին մեռնեմ։ Եթե նույնիսկ այդպես է, ոնց է ձեր եղբայրը թույլ տվել, որ չկայացած կնոջից ծնվի երեխա ու մնա այնտեղ։ Ինչի՞ չի վերցրել երեխային։ Հասկացանք, որ անգրագետ է։ Էս ի՞նչ կաշա է սարքե։